Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Լեբ Գրուպ հաստաբանական գրասենյակի քաղաքացիական և վարչական գործերով տնօրեն, իրավաբանական ֆակուլտետի ասպիրանտ, դասախոս փաստաբան Լարիսա Բաղդասարյանին։ Բարև ձեզ, Լարիսա Լևոնովնա։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք ձեր խիտ գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես եմ շնորհակալ։ Լարիսա Լևոնովնա, ուզում եմ այսօր խոսենք համատիրությունների խնդրի վերաբերյալ, հա, կարծես թե համատիրություն բնակիչ այդ խնդիրը վերջ չունի։ Նախ սկսենք նրանից, որ Երևանում առկա 4937 բազմաբնակարան շենքերի 4547-ի կառավարում իրականացվում է համատիրությունների կողմից, և շատ հաճախ, կարծում եմ դուք եւս, հա, ձեր փաստաբանական պրակտիկայում շատ հաճախ լսել եք, որ բնակիչները շատ հաճախ դժգոհում են, հա, համատիրությունների գործունեությունից, մասնավորապես, որ համատիրությունները օրենքով վերապահված իրենց գործառույթները շատ հաճախ չեն իրականացնում կամ իրականացնում են թերի, հա։ Ինչպես բնակիչները կարողանան պաշտպանվել համատիրությունների անգործությունից։ Շատ լավ, շնորհակալ եմ նախ, ինչպես նշեցի, հրավերի համար, շատ անդի թեմա եք բարձրացրել։ Հիմնականում ես առաջնահերթ ցանկանում նշել, որ առհասարակ բազմաբնակարան շենքերի կառավարումը որոշում են հենց շենքի, բազմաբնակարան շենքի սեփականատերերը, այսինքն ես շենք արտահայտությունը կնշեմ այս կապակցությամբ, որպեսզի հասկանալ լինի, որ խոսքը վերաբերում է ոչ թե ինչ-որ շենքի մասին, այլ բազմաբնակարան շենքի մասին։ Բազմաբնակարան շենքի կառավարումը որոշում են իրենք սեփականատերերը, օրենսդիրը սահմանում է, որ այն կարող է իրականացվել ինչպես վերջիններ կողմից ստեղծված իրավաբանական անձ համատիրությունների կողմից, կամ հավատարմագրային կառավարման միջոցով, կամ լիազորագրային ներկայացուցչական միջոցով։ Հիմնականում այս մոտ տարածված է համատիրությունների կողմից իրականացվող բազմաբնակարան շենքի կառավարումը, և եթե համապատասխանաբար սեփականատերը որոշում են, որ տվյալ իրավաբանական անձը պետք է իրենց ընդհանուր բաժնային սեփականությանը առնչվող շենքի կառավարման ուղղված գործողությունները իրականացվի, հետևաբար ըստ էության իրենք են նաև պատասխանատու տվյալ բազմաբնակարան շենքի կառավարումից բխող թե անբարենպաստ, թե բարենպաստ հետևանքների մասով։ Բազմաբնակարան շենքի կառավարման համապատասխանաբար այն որոշում է շենքի սեփականատերերի կողմից ընդհանուր ժողովի որոշմամբ, այսինքն բազմաբնակարան շենքի սեփականատերերի ընդհանուր ժողովները, ինչպես գիտեք, լինում, թե բաց քվեարկությամբ կարող է տվյալ հարցը լուծվել, թե առհասարակ հարցաթերթիկների միջոցով կարող է իրականացվել, ընդհանուր ժողովի կողմից համապատասխանաբար երբ որ որոշվում է, այսինքն տալիս են իրենք իրենց համաձայնությունը տվյալ համատիրության կողմից իրականացնելու կապակցությամբ, դրանով ըստ այդմ իրականացվում համատիրության կողմից շենքի բազմաբնակարան շենքի կառավարումը։ Վերջիններս, այսինքն, դառնում են համատիրության անդամ, և համատիրության անդամ լինելով որոշակիորեն ձեռք են բերում և իրավունքներ, և պարտականություններ այս կապակցությամբ։ Հետևաբար, եթե որևէ անգործություն է դրսևորվում համատիրության կողմից, իրենք կարող են իրենց իրավունքի պաշտպանություն իրականացնել թե արտադատական կարգով, թե դատական կարգով, և եթե վերջիններս ցանկություն ունեն տվյալ համատիրության անդամությունից դուրս գալ, համապատասխանաբար դիմում են ներկայացնում համատիրությունից դուրս գալու կապակցությամբ, եթե վերջից գտնում է, որ տվյալ համատիրության անդամակցությունը վերջինիս շարից ըստ էության չի բխում։ Լարիսա Լևոնովնա, խոսենք բնակիչների նախ իրավունքներից, հետագայում նաև պարտականություններից խոսենք։ Առհասարակ շենքի սեփականատերը, տվյալ դեպքում համատիրության անդամները, իրավունք ունեն մասնակցել բազմաբնակարան շենքի կառավարմանը, որը ըստ էության օրենսդրի տեսանկյունից հանդիսանում է ընդհանուր ժողովի մասնակցությամբ, ըստ էության հիմնականում դրանում է դրսևորվում, և ընդհանուր ժողովում վերջինս կարող են ներկայանալ թե անձամբ, թե ներկայացուցիչների միջոցով։ Վերջինս իրավունք ունեն նաև հաշվետվություն պահանջել տվյալ բազմաբնակարան շենքի կառավարման գործունեության վերաբերյալ, և ես ինչպես նշեցի, նաև իրավունք ունեն իրենց անդամությունը դադարեցնելու դիմում ներկայացնել համապատասխանաբար համատիրության նախագահին։ Վերջինս կարող են նաև իրենց կողմից ստեղծված իրավաբանական անձի կանոնադրությամբ նաև այլ իրավունքներ ձեռք բերել, կախված թե իրենք ինչ այլ իրավունքներ կարող են նախատեսացնել, բայց հիմնական ուղղվածությունը իրավունքների տվյալ շրջանակն է հանդիսանում։ Ինչպես են գոյանում համատիրությունների միջոցները, և արդյոք այս համատիրության անդամները կարող են մասնակցել համատիրությունների միջոցների ծախսման գործընթացին։ Համատիրության ֆինանսական միջոցները գոյանում են վերջնես անդամների
կողմից վճարած փայավճարներից եւ տվյալ դեպքում վերջինիս կողմից այլ կոռեկտված ինչ որ հստակ վերջիններս են որոշում, կախված է թե ընդհանուր ժողովի որոշմամբ իրենք ինչպես են որոշում տվյալ հանգամանքի գոյացումը, այսինքն նաեւ օրենքով չարգելված այլ միջոցներից է տվյալ ֆինանսական միջոցները գոյանում։ Ֆինանսական միջոցների ծախսման հաշվետվության վերաբերյալ իրավունք համատիրության անդամը միշտ ունի, այսինքն ինչպես է տվյալ հաշվետվությունները ձևակերպվում, մասնավորապես իրենք համապատասխանաբար ցանկացած յուրաքանչյուր տարվա համար հաշվեկշիռ են հաստատում պարտադիր նորմերին ուղղված վճարների կապակցությամբ, իսկ կարող է նաև այլ ինչ-որ ծախսերի հետ կապված հարցեր էլ քննարկել, բայց հիմնական ուղղվածությունը պարտադիր նորմերին ուղղված վճարներին է վերաբերում, ընդհանուր բաժնային սեփականություն հանդիսացող գույքի կառավարման կապակցությամբ։ Եվ տվյալ միջոցները, որոնք որ գոյանում են, օրինակ օրենսդիրը սահմանում է, որ այո, վերջիններս պարտավորվածությունն են տվյալ պարտադիր նորմերին ուղղված վճարումները իրականացնելու կապակցությամբ, բայց դատաիրավական պրակտիկան օրենսդրի մեկնաբանության լույսի ներքո գնացել է այն ուղղությամբ, որ տվյալ վճարումը համապատասխանաբար վճարումը կատարելու պարտավորությունը անձիմոտ առաջանում է այն դեպքում, երբ որ համապատասխանաբար տվյալ աշխատանքները, ծառայությունները կատարվել են և համատիրությունը ցույց է տվել համապատասխանաբար կատարված աշխատանքների արդյունքը, որի համար անձը պետք է համապատասխան վճարում կատարի։ Օրինակ, չնայած դա թեև չի աշխատում անձին, մինչև հաստատի կատարված աշխատանքը տվյալ գումարը վճարել, որովհետև պայմանագրում կարող են որոշել, որ տվյալ գումարը պետք է վճարվի համապատասխան նախահաշիվ կազմվելու, որ դրա հիման վրա ծառայությունը մատուցվի, բայց եթե պայմանականորեն, օրինակ, համատիրությունը քաղաքացու դեմ հայց է ներկայացնում դատարան և պահանջում է որևէ գումար, որևէ գործողության կատարման փաստի առնչությամբ, ապա վերջերս պետք է հիմնավորի, որ տվյալ գործողությունը, որը որ համապատասխանաբար սահմանվել է, նախ առաջ կատարվել է, երկրորդ տվյալ անձը տվյալ որոշման ընդհանուր ժողովի որոշմանը ընդհանուր ժողովին մասնակցել է եւ ծանոթված, այո, թեև կարող է եւ դեմ է արտահայտել, բայց մեծամասնության կարծիքով այն ընդունվել է, բայց եթե պայմանականորեն տվյալ անձը չի ծանոթվել առասարակ տվյալ ժողովի վերաբերյալ եւ վերջինիս վրա պարտական անություն է դրվում որևէ գումար վճարելու կապակցությամբ, չծանուցված օրակարգի շրջանակներում ընդունված որոշման կապակցությամբ, ապա բնականաբար անձը կարող է վճարել, իհարկե դա կարող է վիճարկման առարկա դարձնել ու առհասարակ փաստել, որ ինքը որևէ գումար վճարելու պարտավորվածություն օրենսդրորեն չի ձեռքբերել։ Իսկ հիմնականում ինչ է մտնում համատիրությունների գործունեության մեջ, մասնավորապես ինչ պետք է անեն, շատ հաճախ օրինակ բնակիչները ասում են, համատիրությունները պետք է վայելակների մասին հոգ տանեն, հա, շենքի մաքրության մասին, հա, կխնդրեի մի փոքր այդ մասին եւս։ Շատ լավ, ընդհանրապես օրենսդիրը սահմանում է հիմնականում պարտադիր նորմերին ուղղված վճարումների կապակցությամբ կառավարման ուղղված գործառույթներ, իսկ պարտադիր նորմերին ուղղված գործառույթներին հանձնում, օրինակ սանիտարահիգիենի, կոմունալ, նույն վերելակները, որոնք որ դուք նշեցիք, փոստային պահարանների, այսինքն ցանկացած գործողություն, որը ուղված է ընդհանուր բաժնային սեփականություն հանդիսացող գույքի կառավարմանը եւ դրա պահպանմանը, դրա հետ ինչ որոշել են համապատասխանաբար քաղաքացիները կամ նույն տրամաբանության իրավաբանական անձը, որովհետեւ բազմաբնակարան շենքի սեփականատեր կարող է նաեւ հանդիսանալ իրավաբանական անձը, վերջիններս ինչ որոշել են, որ պետք է համապատասխան համատիրության կողմից իրականացվի եւ ինչ ծախս պետք է իրականացվի, դա պետք է քննարկման առարկա դառնա, բայց հիմնական ուղղվածությունները, որոնք որ ես նշեցի, դրանք են։ Ընդ որում նաեւ վերջիններս համատիրությունները ներկայացում են նաեւ քաղաքացիների շահերը օրենքով սահմանված դեպքերում, պետական եւ տեղական ինքնակառավարման մարմիններում, համապատասխանաբար կարող են կնքել աշխատանքային պայմանագրեր կամ ծառայությունների մատուցման պայմանագրեր, ելի բազմաբնակարան շենքի կառավարման պահպանման կապակցությամբ, ինչպես նաեւ ցանկացած այլ հնարավորություն, որը վերջիններս իրենք իսկ սահմանել են իրենց կանոնադրությամբ։ Այլ տվյալ նպատակային նշանակությունից դուրս այլ գործառույթ համատիրությունը չի կարող իրականացնել։ Լարիսա Լևոնովնա, եւ ձեր պրակտիկայից ելնելով, ի՞նչ խնդիրներ են առավել շատ բարձրաձայնում բնակիչները համատիրությունների հետ կապված։ Շատ լավ, հիմնականում խնդիրը վերաբերում է ծառայությունները օրենքով սահմանված կարգով չկատարելու եւ դրա հիման վրա գումար բռնագանձելուն, որը որ հենց ինքը համատիրությունն է ներկայացնում որպես հայցվոր։ Մյուս դեպքում քաղաքացիները
իրենց ուժերով որոշակի գործառույթներ են իրականացնում, օրինակ տանիք են փոխում կամ վերելակ են փոխում եւ դրա ծախսը փորձում են որպես վնասի հատուցում ստանալ համատիրությունից։ Հիմնականում նշված դեպքերն են, այսինքն մի դեպքում, երբ որ համատիրությունն է պահանջում գումար, համապատասխանաբար ենթադրյալ չիրականացված կամ իրականացված գործողության կապակցությամբ, մի դեպքում արդեն քաղաքացիները իրենց ուժերով իրականացված ծախսերն են փորձում հետ ստանալ։ Եթե քաղաքացիները ցանկանում են իրենց կամքով տվյալ գործողությունը իրականացնել, այն դեպքում, երբ որ իրենց կողմից ընդհանուր ժողովի որոշմամբ սահմանված կարգով տվյալ գործողությունը պետք է իրականացնել համատիրություն եւ դրա անգործության հետեւանքով իրենք են իրականացնում, վերջինս իրականացված ծախսերը պետք է բոլորի հնարավորինս չափ փաստաթղթերով կարողանան հիմնավորել դատարանը, որպեսզի վնասի հատուցման նախ չափը կարողանան հիմնավորել, բացի այդ վնասի առկայության հանգամանքը, եւ որ տվյալ վնասը առաջացել է հենց համատիրության ոչ օրինաչափ վարքագծի հետևանքով։ Հակառակ դեպքում, եթե այս պայմաններն առկա չլինեն, վերջիններս դատական պաշտպանություն, եթե անգամ իրականացնեն, ավելի շատ վնաս են կրելու, քան թե իրենց վնասի հատուցումն են ստանալու։ Իհարկե միշտ ցանկալի, եթե վերջիններս քաղաքացիների իրավաբանական անձինքն իրենց կողմից ստեղծված իրավաբանական անձի կարգավիճակ ունեցող համատիրության կողմից, եթե ցանկանում են որևէ գործողություն իրականացնել, նախ եւ առաջ պետք է ակտիվ քայլեր ձեռնարկեն հենց համատիրությունը, որպեսզի այն իրականացվի, որովհետեւ մենք մի դեպքում ունենք շատ լավ աշխատող համատիրություններ, մի դեպքում ունենք շատ վատ աշխատող համատիրություններ։ Եթե վերջինս դժգոհ են տվյալ համատիրության աշխատանքից, ուրեմն թող անդամությունից դուրս գան եւ անդամակցեն այլ համատիրության, որոշեն ընդհանուր ժողովի որոշմամբ, որ համատիրության համապատասխան աշխատանքներից վերջիններս դժգոհ են եւ X համապատասխան իրավաբանական անձին կործան անդամակցել։ Հա, եթե բացարձակ մեծամասնություն ունի կամ առասպարակ մեծամասնություն ունի, ինչու պետք է տվյալ հարցը քննարկման առարկա չդարձվի եւ վերջիններս միշտ իրենց կամքով տվյալ գործողությունը իրականացնենք։ Մենք մի դեպքում ունենք, ասում եմ, շատ լավ աշխատող համատիրություններ, մի դեպ հակառակ պատկերն ունենք, շատ լավ աշխատող համատիրություններ, որոնք ընդհանուր քննարկման առարկա են դարձնում ամեն ինչ, անկախ նրանից ընդհանուր ժողով կլինի, չի լինի, այսինքն այդ հարաբերությունը, փոխհարաբերություն, համատիրություն քաղաքացի շատ սերտ առկա է։ Ու կարծում եմ, որ դա ցանկացած դեպքում բխում է բազմաբնակարան շենքի սեփականատերի ակտիվ գործողություններից։ Եթե վերջիններս ակտիվ գործողություն չեն իրականացնում, համատիրությանը չեն պարտավորեցնում, որ ինքն իր պարտավորությունները կատարի, ապա բնականաբար համատիրությունն էլ կարող է пассив վարքագիծ դրսևորել եւ գումարները գանձել, բայց գործողությունները չիրականացնել։ Շատ հնարավոր է, եւ քաղաքացիները տվյալ գումարները չվճարեն, համատիրությունը X դրամական միջոցներ չունի նալու արդյունքում չկարողանա տվյալ ծառայությունները մատուցել։ Իսկ ցանկացած դեպքում դա բխում է բազմաբնակարան շենքի կառավարման սեփականատերի շահից եւ վերջիններս պետք է շահագրգռված լինեն, ընտրելու այնպիսի համատիրություն, որպեսզի վերջիններս շահերը բաժնային սեփականության կառավարման կապակցում լիարժեք իրականացվի։ Տեսեք, Լարիսա Լևոնովնա, համատիրությունների հետ կապված Երևանու ավականու անդամները, պատգամավորներ, իրավաբաններ նշում են, որ համատիրությունները իսկական գլխացավանք են բնակիչների համար, եւ թերևս կամ պետք է համատիրությունն ասված առհասարակ այդ եզրույթը լուծարվի, կամ նոր օրենսդրական փոփոխություններ են անհրաժեշտ։ Դուք որպես իրավաբան համամիտ եք այդ դիտարկման հետ, եւ եթե օրենսդրական որոշակի փոփոխություններ են անհրաժեշտ, ապա կոնկրետ ինչ փոփոխություններ են անհրաժեշտ։ Շատ լավ։ Նախ ցանկանում նշել, եթե ցանկացած օրենսդրական փոփոխություն պետք է իր իրավական նպատակին ծառա, եթե հետագայում պայմանական օրենսդրական փոփոխություններ լինեն առ այն, որ համատիրությունը վերածվի ստեղծումը համատիրության փոխային X մարմին, նույն տրամաբանությամբ X մարմինը կարող է առաջ նույն գործելավոճը շարունակել, եթե վերջինի սպարտավորեցնող լծակ չլինի։ Ես համարում եմ, եթե մենք ունենք պարտավորեցնող լծակ, այսինքն եթե ունենք ակտիվ գործողությունների արդյունք քաղաքացիների կողմից համատիրության դեմ, կամ նույն տրամաբանությամբ ոչ թե համատիրության դեմ, այլ համատիրության նուղված, բնականաբար համատիրությունը կաշխատի։ Նույն տրամաբանությամբ, եթե լինի պետական կամ տեղական ինքնակառավարման որևէ մարմին եւ ելի վերջինիս օրինակ X վարչական շրջանի մարմինը շատ լավ կաշխատի, X վարչական շրջանի մարմինը շատ վատ կաշխատի, էլի դա արդյունք է լինելու քաղաքացիների գործողությունների եւ անգործության։ Իհարկե պահանջատեր լինի։ Իհարկե պահանջատեր պետք է լինեն, ուղղակի այս պայմանները որոշակի պետական լծակներ կարող են առաջանալ տվյալ մարմնի աշխատողների նկատմամբ որևէ պատասխանատվության միջոցներ ձեռնարկելու կապակցությամբ, բայց ես գտնում եմ, որ եթե ինքան անգամ պետական մարմին էլ չլինի, իրավաբանական անձ է լինի, պատասխանության միջոցը միշտ էլ
արկա է, լծակը արկա է, հետեւաբար եթե քաղաքացին պահանջատեր չլինի, այդ տվյալ մարմինն էլ չի աշխատի։ Եթե կարծում եմ, թե օրենսդրական փոփոխություններ լինեն, շատ լավ կլինի, որ եթե տվյալ պետական մարմնի իրավարության ներքո գործող X մարմին ստեղծվի, ապա անհրաժեշտ է համապատասխանաբար պատասխանության լծակները այդ կապակցությամբ շատացնել, հա, պետական վերահսկողություն այդ կապակցությամբ շատացնել, որովհետև ինչպես գիտեք, համատիրությունի մասով պետական վերահսկողությունը ստեյության չկա։ Եվ քաղաքացիներն են պատասխանությունը դրա կրում անբարենպաստ հետևանքների տեսքով։ Եթե պետական մարմինների կողմից տվյալ գործողությունները իրականացվեն, կարծում եմ դա կլինի արդյունավետ բացառապես այն դեպքում, երբ որ պատասխանության լծակները ու պետական վերահսկողությունը դրա նկատմամբ ավելանա։ Կարծում եմ նաև, եթե լիներ համատիրություն ասվածը, ու եթե համատիրության ասվածի նկատմամբ էլ պետական վերահսկողությունը սահմանվեր, կարծում եմ դա ևս արդյունավետ օրենսդրական փոփոխություն կլիներ, որովհետև բացարձակ կապ չունի։ Եթե իմ կարծիքով քաղաքացիների կամահայտնությունը այս պայմաններում ավելի շատ պետք է կարևորվի, եթե վերջին ես գտնեմ, որ արեգակ համատիրությունը, ես չգիտեմ կա այնտեղ համատիրություն թե չէ, ուղղակի ֆիքսված X ամն եմ ասում, եթե արեգակ համատիրությունը շատ լավ է աշխատում եւ վերջին ես ցանկանում եմ տվյալ իրավաբանական անձին անթամակցին, ինչու դրան չգնան, այլ գնան պայմանականորեն պետական մարմնի որևէ X մարմնի ներքո տվյալ իրենց գործողությունը իրականացնել։ Կարծում եմ ավելի լավ է համատիրությունը պահպանել, բայց ընդհանրապես պետական վերահսկողությունը դրա նկատմամբ ավելացնել։ Այսինքն ըստեյության գլխավոր պահանջատերը պետք է լինի բնակիչը։ Այո։ Եվ եթե անգամ այս պայմաններում, այս գործառույթներով համատիրությունը շարունակի գործունեությունը, պետք է մասնավորապես հենց բնակիչը լինի պահանջատեր։ Միանշանակ, ցանկացած դեպքում միշտ քաղաքացին է, քաղաքացին պետք է լինի պահանջատեր, որպեսզի թե պետական, թե ոչ պետական իրավաբանական անձին համապատասխանաբար իրենց գործողությունները իրականացնեն լիարժեքորեն։ Շնորհակալ Լարիսա Լևոնովնա հետաքրքիր իրավական և մասնագիտական թիրախային հարցերի շուրջ սպառիչ պատասխանների համար։ Շնորհակալ եմ շատ։